Հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում օրակարգից շեղվելու համար։ Օրերս Հայաստանում էր Իրաքի Հանրապետության ներկայացուցիչների խորհրդի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի, ինչպես նաև Իրաք-Հայաստան բարեկամական խմբի պատվիրակությունը նախագահ Շիրկո Մուրեյզի գլխավորությամբ։ Պատվիրակությունը Հայաստանում էր բավականին հագեցած օրակարգով։ Մայիսի 1-ին առաջի օրը պատվիրակությունը այցելեց Հայոց ցեղասպանության հուշահամալիր, որտեղ անմար կրակի մոտ ծաղիկներ դրեցին, և այնուհետև ցեղասպանության թանգարան ինստիտուտում պահվող ցուցանմուշներին ծանոթացան։ Այնուհետև պատվիրակությունը այցելեց խորհրդարան, և որի շրջանակներում կազմակերպված հանդիպման ընթացքում երկուստեք կարևորվեց երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման դինամիկան, և նախանշվեց այն տեսլականը, որ թե Հայաստանը և թե Իրաքի օրենսդիր մարմինների գործունեությունն առիջիկայում ևս կլինի ավելի նպատակային առկա հարաբերություններին նոր որակ և արդյունավետություն հաղորդելու առումով։ Երկուհամ կարևորագույն նշանակություն ունեցող տարածաշրջանային համագործակցության, անվտանգության ու կայունության պահպանման, տեղի ունեցող աշխարհակահաղաղական, ռազմավարական իրողությունների, և այս համատեքստում Հայաստանի և Իրաքի կողմից վարվելիք քաղաքականության հետ կապված հարցերում, նշելով, որ երկուստեք իրականացվող արդյունավետ գործունեությունը կնպաստի նաև միջխորհրդարանական կապերի համագործակցության էլ ավելի զարգացմանն ու ամրապնդմանը։ Գնահատելով մերձավոր արևելքի աշխարհակահաղաղական և ռազմավարական նշանակությունը, մեզ համար կարևոր է, և պետք է ասել, որ այս հարցը իր հերթին նոր շունչ կահաղորդի հայ-իրաքյան հարաբերություններին փոխշահավետ համագործակցությանը։ Հայաստանը մշտապես հետաքրքրված է մերձավոր արևելքի տարածաշրջանով, և այս համատեքստում էլ կարևոր ենք համարում Իրաքում ներքաղաքական հանդարտ վիճակի հաստատմանը, և 2021 թվականի փետրվարին այցելել եմ, ներողություն եմ խնդրում, Վարդյան, փետրվարին այցելել եմ Իրաք 2014 թվականի եզդների ցեղասպանության զոհ դարձած աճյունների վերահուղարկավորությանը, և նաև մասնակցել եմ Էրբիլում գլխավոր հյուպատոսարանի բացմանը, որը բավականին կարևոր էր մեզ համար, և այս տարածաշրջանում մեր ներկայությունը պարտադիր եմ համարում, և Իրաքի հետ մեր հարաբերությունները պետք է նոր որակ տալ և նոր թափ հաղորդել, և այս այցով կարծեք թե արդեն այդ հիմքերը դրված են, և շարունակելու ենք մեր հարաբերությունները ավելի բարձր մակարդակի վրա դնել, մոտ ապագայում հասնելու ենք ավելի լավ արդյունքների։ Նշեմ նաև, որ Իրաքի հետ առևտրաշրջանառությունը վերջին 2019 թվականին հասցրել ենք մինչև $181 միլիոն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ռուբիկ Ստեփանյան։ Շնորհակալություն, արգելի խորհրդարան, քանի որ կառավարության արդյունքապատասխանին